Տեղի ունեցել հետևյալը. պաշտպանության նախարարի հրամանը փոփոխվել է եւ փոխվել է ծառայության բնույթը։ Այսինքն այն շահարկումները, որ հոգևոր ծառայությունը բանակում դադարեցվում է, ճիշտ չէ։ Բանակում կարող է շարունակվել հոգևոր ծառայությունը, պարզապես նրանք պիտի ենթարկվեն զինված ուժերի բարեհոգեբանական գծով վարչությանը։ Ինչով էր խանգարում Մայր Աթոռին ենթարկվելը հոգևոր դասին։ Ես իմ բացատրությունը տվեցի, պատճառը որն է, մի բան կարող եմ ասել ձեր հարցին ի պատասխան, բանակում, զինված ուժերում չի կարող լինել երկակի ենթակայություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, կան տեղեկություններ, մամուլում նաև քահանաներից մեկն էր գրել, հիմա անունը չեմ հիշի, որ կարգալույծներին առաջարկվում է 700 հազար դրամով գնալ և գնդերից աշխատել։ Ես իմ աշխատավարձի չափ չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ նախարարի հրամանը, որը մենք հրապարակել էինք, բացահայտում է, որ այո, մենք կարող ենք պայմանագիր կնքել Հայաստանում հայ առաքելական եկեղեցու հոգևոր կրթություն ունեցող սպասավորների հետ, որպեսզի նրանք ծառայեն և կատարեն իրենց առաքելությունը։ Աշխատավարձի մասին հիմա խոսել չեմ նկատի ունեն, որ այդպես փորձում եք ներգրավել նրանց, որ ուրանան, այսպես ասենք, եկեղեցին այդ Դե եթե Հայաստանի Հանրապետությանը զինված ուժերին, բանակին ծառայել ինչ-որ մեկը ուրացում է համարում, դա իր անձնական գործն է։ Խոսքը աշխատավարձի չափի մասին է։ Աշխատավարձի չափը նախ մեծ եք ասում, ես նման աշխատավարձի մասին տեղյակ չեմ, բայց բավարար աշխատավարձ կլինի, որը կտարբերվի նախկինում իրենց ստացածից։ Պարոն Պապիկյան, խնդիրն այն է, որ Դուք երկրորդ հարցն եք տալի, գուցե երրորդ։ Հստակեցնում եմ պարզապես։ Խնդիրն այն է, որ գնդերեցներին առաջարկվել է Փաշինյանի օրակարգին միանալ այդ գումարի դիմաց, այս է ասում։ Սուտ է, նման բան չկա։ Պարոն Պապիկյան, դուք մասնակցում եք Ինչ արված է հրապարակային, ասում իմ հրամանը նույնիսկ ես բացել եմ, որ այս տարընթերցումները, հեքիաթները Այդ հրամանը շատ զուգադիպեց այդ գործընթացին։ Ուղղակի ասում էին, որ դուք չեք կարող առանց կաթողիկոսի հետ համաձայնության այդպիսի հրաման տաք։ Հարգելիներս, Հայաստանում բոլոր ինստիտուտները աշխատում են։ Թող բողոքարկեն, թող դիմեն դատարան, եթե այդպես է։ Ես չեմ կարծում, որ այդպես է, ես համաձայն չեմ իրենց հետ։ Իմ բոլոր գործողությունները իրավաչափ են և տեղին։